Շարունակական աճից հետո միջազգային ֆոնդային բորսաներում մանկման գործընթաց է սկսվել։ Տարեսկզբից հիմնական ինդեքսները նվազել են մոտ 10%-ով։ Նախորդ շաբաթ համավարակով պայմանավորված անկումից հետո ամերիկյան ֆոնդային բորսաների համար վատագույնն էր։ Նախորդ 5 օրում Նասդակը, Դոու Ջոնսը և S&P 500-ը արժե զրկվել են 5-7%-ով։ Ներդրողները առավել ակտիվ սկսել են վաճառել տեխնոլոգիական ընկերությունների բաժնետոմսերը, որոնք առավել պահանջված էին կորոնավիրուսի պիկի ժամանակահատվածում։ Վերջին 1 ամսում Apple-ը արժե զրկվել է ավելի քան 6, Microsoft-ը 10%-ով։ Նույն ցուցանիշն է արձանագրվել Meta Platforms-ի Facebook-ի պարագայում։ Ներդրողները համարում են, որ բարձր տեխնոլոգիական ընկերությունների արժեքը գերագնահատված է և նախընտրում են իրենց ակտիվները տեղափոխել ավելի էժան և կայուն արժեթղթերի շուկա։ Այժմ օրինակ առավել պահանջված են բանկային և դեղագործական ընկերությունները։ Տարբեր արժեթղթերի վրա ազդում են ոչ միայն ընդհանուր միտումները, այլ նաև արձանագրված ցուցանիշները։ Ամերիկյան Netflix-ի բաժնետոմսերը արժե զրկվել են միանգամից 20%-ով։ Պատճառն այն է, որ Netflix-ի նոր բաժանորդագրումների դինամիկան նվազել է մոտ 2 անգամ։ Ներդրողները փաստացի չեն հավատում, որ ընկերությունը մոտ ապագայում ներկայիս միջոցներով կկարողանա եկամուտների աճ ապահովել։ Իրարանցում է նաև կրիպտոարժույթների շուկայում։ Bitcoin-ի գինը վերջին 5 օրում նվազել է մոտ 15%-ով։ Կարմիր գոտում են նաև մյուս առավել հայտնի կրիպտոները՝ Ethereum-ը և Dogecoin-ը։ Ընդհանուր շուկայի փլուզումը հանգեցրել է կորուստների նաև այն ընկերություններում, որոնց գործունեությունը կապակցված է կրիպտոարժույթների հետ։ Այլ գործոններից բացի նման ակնման պատճառ է դարձել նաև կրիպտոարժույթների շրջանառությունը երկրում սահմանափակելու Ռուսաստանի կենտրոնական բանկի որոշումը։ Քաղաքական դրդապատճառներով պայմանավորված ռուսական ֆոնդային բորսաներում անկայուն վիճակ է։ Լարված իրադրությունը Ուկրաինայի շուրջ, լայնամասշտաբ պատերազմի, ինչպես նաև արևմուտքի նոր պատժամիջոցների վտանգը ստիպում են ներդրողներին վաճառել ռուսական ակտիվները։ Մոսկովյան բորսան վերջին 1 ամսում նվազել է ավելի քան 12%-ով։ Առանձին ընկերությունների կորուստները գերազանցում են 20%-ը։ Ըստ մասնագետների, սակայն քաղաքական իրավիճակի կայունացումից հետո ռուսական շուկաներում արագ աճ է կանխատեսվում։ Արթուր Խաչատրյան, լուրեր։